Շնորհակալ եմ պարոն նախարար, ուղիղ մեկ ամիս առաջ ձեզ գրություն եմ ուղարկել առաջարկներով, ցանկանամ դրա մի մասը այժմ քննարկենք։ Ուրեմն ի պատասխան իմ հարցումներից մեկին դուք պատասխանել եք, որ բանակում ծխում է ժամկետային զինծառայողների 67%-ը, որի զգալի մասը սկսել է ծխել բանակ զորակոչվելուց հետո, ենթասպայական անձնակազմի 69%-ը եւ սպայական անձնակազմի 87%-ը։ Թվերը շատ մտահոգիչ են եւ ուսումնասիրելով միջազգային փորձը տեսնում ենք, որ մի շարք երկրներում բանակում ծխելը արգելված է կամ սահմանափակված է եւ նաեւ բազմաթիվ երկրներում ծխելու տարիքը, այսինքն ծխախոտի վաճառքի տարիքը 20 տարեկանից ավելի բարձրն է։ Օրինակ Ճապոնիայում, Թայլանդում, Լատվիայում, Սինգապուրում, ԱՄՆ-ում, Ինդոնեզիայում, Հնդկաստանում եւ այս մասով մի շարք առաջարկներ եմ հնչեցրել, մասնավորապես ծառայության ժամկետի կրճատման մասով։ Գործընկերները արդեն նշեցին, ունենք օրինակ նույն դասարանում սովորած տղաներ, ովքեր մեկը գնացել է ծառայության ամռանը, իսկ մյուսը պետք է գնա հունվարին։ Ավարտում եմ։ Ամռանը ծառայության գնացող զինծառայողը փաստացի ավելի երկար է ավելի ուշ է զորացրվելու, քան հունվարին զորակոչվողը։ Ինչ է կարծում, կարող ենք այսպիսի խրախուսող նորմ դնենք, որ այն զինծառայողները, ովքեր որ չեն ծխի, որպեսզի սրանով խրախուսենք չծխելը եւ նվազեցնենք այս հայտարարակ մեծ թիվը, նրանց հնարավորություն տանք ինչ որ ժամանակով ավելի շուտ զորացնել կամ ազատ արձակումներ տանք լրացուցիչ։ Ազատ արձակումների մասով գուցե քննարկելի է, խրախուսական նորմերը գուցե կիրառելի են, բայց ծառայության որևէ ժամկետ կրճատելը այս փուլում քննարկելի չէ, պարոն Սարգսյան։ Ինչ վերաբերում է ծխելուն եւ ծխելու հանրության շրջանում ծխախոտի տարածվածության շուրջ մտահոգություններին, ես ինքս չեմ ծխում, ես էլ մտահոգ քաղաքացի եմ ու լավ չեմ գնահատում հասարակության շրջանում ծխելու միտումների մեծացմանը, բայց միևնույն ժամանակ կարծում եմ, որ պիտի յուրաքանչյուր արգելք լինի իրավաչափ եւ եթե սահմանում ենք այնպիսի արգելքներ, որոնք վերաբերում են արդեն չափահասությունից վեր տարիքին, սա ավելի լայն քննարկման կարիք ունի եւ եթե հասարակության մեջ նման ըմբռնում լինի, կարելի է ընդհանրապես ծխախոտի վաճառքը դարձնել 21 կամ 25 տարեկան, բայց խնդրում եմ չառանձնացնել զինվորականությանը, որովհետեւ զինվորականությունը հասարակության մաս է եւ այդ տարանջատումը դրական չի ընկալվի նրանց կողմից։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, հարցերի համար հատկացված ժամանակը սպառվել է, բայց թույլ կտամ միայն պարոն Օհանյանը հարց տա։ Հա, ներողություն, արձագանք։ Հայկ Սարգսյանը արձագանք։ Պարոն Պապիկյան, տեսեք ինչու եմ առանձնացնում զինծառայողներին, որովհետև նրանք առավել խոցելի են ու բանակում գտնվելը, օրինակ ունենք, մենք գիտենք, որ այսօր բանակ զորակոչվում են մեծամասամբ կամ հիմնականում անապահով ընտանիքի անդամներ, ովքեր որ ունեն ֆինանսական նաև խնդիրներ։ Այո, օրինակ ես ճանաչում եմ զինծառայողի միայնակ մոր, ով աշխատում է, ստանում է 100,000 դրամ աշխատավարձ, ունի նաև այլ մանկահասակ երեխաներ, եւ իր զինծառայող որդու համար պետք է նաև ամեն ամիս ուղարկի մոտ 30,000 դրամ, որպեսզի նա բանակում ծխի։ Այսինքն սա նաև սոցիալական խնդիր է առաջացնում, նաև բազմաթիվ վեճեր եւ միջանձնային հարաբերություններ եւ խոսակցություններ են տեղի ունենում բանակում ծխելու հետևանքով։ Այդ չեմ ասում, որ աշխարհում մահացությունների ամեն 5-ից մեկը դա ծխելու հետևանքով է, նաև բարձրացնում է հիվանդությունների ռիսկայնությունը, միջինում նրանք 10 տարի ավելի պակաս են ապրում եւ նաև ավելի քիչ են սնվում ծխելու հետևանքով, նաև ավելի քիչ են սնվում, ավելի վատ են պատրաստվում եւ ֆիզիկական առումով է սա խնդիրներ ստեղծում եւ նաև միջանձնային հարաբերությունների առումով։ Այսինքն մենք այստեղ խնդիր ունենք, որպեսզի նվազեցնենք ծխելը, որտեղ այդ մարդիկ նաև բանակից հետո կյանք են մտնում ու բանակում շատ են ծխողները, քան մեր քաղաքացիական կյանքը։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ես շատ բարձր եմ գնահատում լավ բաներ, այդ թվում նաև հիմնականում բանակում անելու ձեր ցանկությանը, շատ կարևոր է, բայց անել խրախուսական քայլեր, մենք դրա համար պիտի ունենանք համապատասխան ռեսուրս, այսինքն մեր ռեսուրսները անսպառ չեն։ Մենք կարող ենք քայլեր անել, որը հասարակության համար
դիտվի որպես խրախուսական, պատանիների համար խրախուսական, բայց չենք կարող անընդհատ մենք շեշտը դնենք բանակի ու անընդհատ խրախուսենք, բոլորին տուն ուղարկենք, բոլորին բանակից ազատենք, չենք կարող դա անել ուղղակի, ինչքան էլ որ դա իր հետ բերի դրական էֆեկտներ։ Դրա համար եմ ասում, հարցին պետք է վերաբերվենք համակարգային եւ նայենք ամբողջ հասարակության դիտանկյունից, ամբողջ հասարակության համատեքստում։ Շնորհակալ եմ։